հարություն իմ շատ սիրելի հայրենակիցներ, մենք առանց արժանապատվության իրավունք չունենք ապրելու, առանց պատվի իրավունք չունենք ապրելու։ Մենք մինչև վերջ պիտի կռվենք, պիտի պայքարենք հանուն հայի, հանուն Հայաստանի, հանուն մեր հայրենիքի։ Ավելի վսեմ և ավելի նվիրական բան չկա աշխարում, ինձ համար և կարծում եմ բոլորիս համար։ Նվադակիս հասնի միայն, տովզիս հանե, տովզիս հանե, գոչեմ, ախ Հայաստան, ախ Հայաստան, սիրսու հոգիս կեզ նվիրե, կեզ նվիրե, Go!